Եթերնելու պայն շպիտը, որ տալիս են քեզ, որ հասկացան մարդիկ ներսդ մտան լիզեն քեզ, ու չմտածես սաղել թույնա դու գրի չես, բայց իրավիճակում պարզվում է այդ թույնը սպանի չեր, մեկա քիչ է էլի չհասկացար դու էդ, քո մտքին ոչ թե տողն է էլ մի ավել դու էդ, իմ հետ մոգոնենք մեր նոր դիմելա ոճը, որ հոգիս խեղտվում ա սիրտս դիմելա ոպշմ, ես ձեզ տալիս եմ միշտ նույն թեմաները, հոգի սիրտ ու մտքեր պրոստը ուրիշ թեմաներան, ինչ ես տեսնում դու հոգուդ պատից են կոմ, երբ կառույցը տանկյունն ա, որի վրա ես շենքով, էլի մի բիթ նվագի ու անձնական մտքեր կրկին ցավագին, էդ հինգերորդ անկյունը, որ մենակության համար ա, բայց դե շատացել է ներսում մարդիկ ակամահը, ենթակա ստեղծի գահին, կործանիչա, որ մարդիկ ապրում են կայֆով պայի, իսկ ես փախնելով մահից պարզվում էր գտա ամպերը, երբ դու զգալով էդ լույսը ինձ գոռաց պետք ա համբերել, միշտ էլ ժպիտները ճամփա դեպիներ էլ, իսկ փոխում ադամի բան զգացած, առանց հարց անցավ, առանց հարց, միշտ էլ ժպիտները ճամփա դեպիներ էլ, իսկ փոխում ադա մի բան զգացած, առանց հարց անցավ, առանց հարց, գիտես ինձ տանջում են հարցել, որ իմ եմ բարի սիրտը խիաս են սարույս դարձել, մեղավորն էի կարծեմ, որ ամեն մեկ ինչը տայտեղ, չէի պատվի գրուզով, չէի կլսի դավը պայթեց, անձրև ծիծաղ մառախուղ լցրած ներքուս, դու էդ վիճակում ինձ լավ չեմ զգում, չեմ հերքում, մի խորացի վերքում, վերջը քո բնաջնջումն ա, բայց արժանի է արդյոք, որ կայացրես ջնջումն ա, չփորձես հասկանաս դու երկես, որտև պետ չի աշխարհում բարությունը հերքես, իսկ ին վեր քանզնական չի, դա ձեր ցավն ա, պետ չի զգալ, պրոստը մի քիչ աչքեր ու հավա, չխառնես ինձ տիկնիկային թատրոնի մեջ, որ կոչվում ա ռեպեր, ամեն մի պլեջ, մոռացի սրա մասին էլ, երկեր կանցնենք էդ համ, պրոստը աշխատի պլյուս դնես, Միքայելը ջից թերթած,